니스턴이 인제가 인천 베라지 옛 다신 키나 그 컨트롤이 개바체 보 옛 다신 그 가까케 코피 츠할레 하마노 마스타니 안 타마크츠나 예바세칸 톤테사카 미츠나 하마루 메 고라이 르차고스 파르나니크테레 파우나코 마스타니 하와 톤테사카 나움 타탕가이 라스마 카카칸 카카칸 볼로르토 예카르투네 고르 아이 마타라 베르네레 Peki karavar ve nırcakun belirtüçan diye bani ilaviçan ki belirtüçan açın. İnşen kespes gire. Asem çıçak pas patçak ka. Kutu bir yefor mek nakıdrakan. Vorpes daşi masnak çınmeyin. Men kuysun neyin vor mek. Et ıntırıçınderi açın kum stansnel mek Hayastani harapetçan karavarman patasın açın çınır. Yeves paragayın inçeyin mek anlayın. Yeves paragayın mek es patete denanmeyin, versnel neyin. Գնալու ենք ԵԱՏՄ մեր գործընկերների հետ, նստենք ասենք մենք այս խնդիրները ունենք։ Հիմա եթե դուք մենք կարողանում ենք իրար հետ լուծենք այս խնդիրները։ Հայաստանի ռազմավարական շահերի դուք բավարար չափով հաշվի եք նստում։ Դրանից բխող գործողություններ եք անում։ Ուրեմն մենք ձեր տված տեղեկությունը եւ առաջարկը կվերլուծենք։ Բայց միրոպե ներողություն, բայց մենք ընտրություններից հետո տեսնում ենք, որ Հայաստան չկա իշխանություն, որը գնա եւ այս հարցերը բանակցի ԵԱՏՄ կամ ՀԱՊԿ կամ որևէ այլ ֆորմատով։ Հայաստանում կա բանակցային գործընթացի ազնվորի նիստի իրավիճակ շրջանակ առանց քաղաքական ես ադրբեջանական սադրանքում չեմ դրվել, որ մնաց իմ հայերենի սադրանքում։ Էհ, ոմանք տպավորվել են, տպավորվել են։ Դու շտպավորության տակ չմնաք բանը։ Ձեր ֆրակցիայից մարդ կան, արգեստներ եք։ Խնդրեմ։